Ավստրալիո համասկային հայգրթական եւ մշակութային միության շրջանային վարչության գազմագերբությամբ 2023 դարի շրջանին սկսավ քեղեցիկ նախաձեռնությունը փոքրիկներու բազմության օր։ Սույն ծրագիրը գիրակորձվի դպրոցական արձակուրդներու ընթացքին Հոմենիտմենի Արարատ սկաուտական սրահեն ներս, ուր հայ փոքրիկներ միասնապար գուքան համախմբված գլսեն և գսորվին հայ մշակույթի և բազմության ծանոթ գլխավոր դեպքերու և թեմքերու մասին, ինչպես նաև հայկական չերմ ու հարազատ մթնոլորտի մեջ գվայելեն խաղի ու ժամանցի հաջելի բահեր։ Այս առիթով Armenia Media անձնագազմը իր ներկայությունը բերավ սույն հավաքներեն մեգուն, որ մեր բաժիններ կներկայացնենք ձեզի սույն տեսանյութով։ Հաջելի ագնդրություն ձեր բոլորին։ Yeah.
Ia să vă arăt sorbica, să vorbesc, e cam bun.
Սիրելիներ, մենք հոսունիկ այս անշիկ բզդիկները, փոքրիկները, որոնք եկած են այս բատմության օրի իրենց մասնակցություն եք բերեն համասկայինի այս շատ գեղեցիկ նախաձեռնությամբ։ Ուրեմն, ինչ է քո անունը ջանի? Նաթալի Աշիկյան։ Նաթալի, ինչ գսիր ես հոսքալ, ինչու եկած ես այսօր հոս? Ինչ պիտի սորվիս, Նաթալի? Հայերենի մասին, ինչ կսորվի հոս և որքակ? Ինչ կլսեք? Երկեր, ուրիշ ինչ կլսեք? Բատմություններ, այդ փոլորը ինչ լեզվով գնեք? Ապրիս, և կսիրես այդիկա, որ հայերենով գնեք, ապրիս, իսկ կու անունը դինչ է? Հարութ մագանունը դինչ է? Գիրագոսյան, այո, Հարութ, Դու ինչու եկած ես այսօր հոս, կսիրես այստեղը։ Այստեղ շատ աղվոր է։ Շատ աղվոր է, ինչու աղվոր է։ Քանի այստեղ շատ կսիրես։ Այո, և ինչ կնեք հոս եք որքակ, գխաղակ։ Հայերեն կսորվին և խաղակ։ Ապրիս, հայերեն կսորվիք և գխաղակ։ Եվ ինչ պատմություններ կլսեք, աղվոր են լսած ձեր պատմությունները։ Այո։ Միտքդ կմնա, որ ինչի մասին կսորվիք, պատմությունները կհիշես։ Այո։
Այո, Աբրիսկիզի, իսկ հիմա կանգ այստեղ, ու աղրդ ինչ է ջանի? Ալեքս Միսակյան. Ալեքս Միսակյան, Ալեքս դու կսիրես աս ձրակիրին կալ, ինչ ու կսիրես? Որով հայերը բատմություններ և հախեր գնակալ ես լսել. Այո, և այսօր ես մտիկ կնեից եսի պանի մամասին գսորվեք, ինչի մասին սորվեցակ այսօր? Գոմիդասը. Աբրիս երկիցակ, որ գոմիդասը ով է, ինչ կներ, ով է, Ալեքս? Մեկը որ շատ երկար անգամ աբրեցավ. Այո, այո, շատ երկար աբրեցավ և աղվոր երկեր կրեր, չէ? Այսօր լսեցի նաև երկեր գլսեիք, ինչ երկեր էին, միտ կտմնաց, Ալեքս, որ մեկներ երկեր, ինչ է? Գրնաս մեկ դողմը երկել, ինչ ես, գրնաս երկել. Արև ձակեց, դու համբեր են, գանքանտրավ, գանանչ սար են, գանանչ սար են, սարի վեր են, սարեր պերավ, սարի վեր են, սիրուն, բոլորիտ կերկեք, սիրունիք. Սիրուն աշխուն գակավիր, սիրունիք, սիրունիք, սիրունիք աշխուն գակավիր. Աբրիկց ես իսկ ու անունը դինչ է? Վանիկ Օգչյան, Վանիկ դու նալ հոսկսին ես կալ, ամեն ադենք ու կարս երբ որ ազդրակիր էլը, միշտ չես կար, այսօր նորի եգար։ Այո, և ինչ լսեցիր այսօր, ինչ միտքդ մնաց, ինչ պատմություն լսեցիր Վանիկ։ Գոմիդասի մասին լսեցիր և սիրեցիր այդ երկը, որ սորվեցակ։ Այո։ Որ երկն էր։ Շատ աբրիս, շատ աբրիս, ուրեմը եվ դուք հոս բոլորդ եք որ գուկակ ինչ գնեք հայերենով, բոլորդ իրար հետ կխոսիք է բատմություններ գնեք։ Այո։ Եվ գսիրեք թե որ ոստեղը կակ դուք այս արձագուրդին, Աբրիկ ձեզի, ուրեմը ինչպես տեսանք սիրելիներ, իսկապես այսօրերուն երբ մեր հայ ժողովուրդը, երբ մեր ամենադակնաբալի մեր ժամերը գաբրինք, մեր այս տարիքի փոքրիկներ այսօր Արցախ են տեղահանված, հասած են Գորիս, հասած են Գորնիցոր, հասած են Քախտագան և իրենց մանկության ամենալավ օրերը այսօր անոնք Քախտի ճամփուն վրան են և ահավասիկ այստեղ Ավստրալիա ասերավոր ափերուն վրա այս բզդիկները դագավին, գսորվին իրենց հայերենը, գբահբանեն իրենց իկնությունը, համասկայինը գդանե իր առակելությունը, որբեսի անոնք այսօր այդ հայաբահբանումով, որինակ այդ հայաբահբանումով աչակցինք և զորակցինք մեր շատ սիրելի Արցախի փոքրերուն, աղոթենք իրենց համար և այդ մանուկներուն, որոնք այսօր ճգնաժամային օրեր գանցնեն։ Գուսանք, որ Արցախի փոքրերը ևս այսպես շուտով իրենց մանկության, իրենց սովորական մանկության դառնան և ուր որ ըլլան այս աշխարհի վրա, ուր որ, որ երկրի մեջ, որ քետնի վրա ըլլան, անոնք իրենց ուրախ մանկությունը ապրի։ Ուրեմն սիրելիներ, այժմ հետս է Ավստրալիո համասկայինի այս բադանիներու բատմության օրին, գամ այս փոքրերու բատմության օրի հանցնախումբի անդամ շատ սիրելի ընկերուհի Ալիս Մանուկյան։ Ինչպես եք ընկերուհի Ալիս, այսօր լավ եք։ Շատ լավ ընկերուհին օրա, շնորհակալ ենք, որ այսօր մեզի հետ եք։ Խնդրեմ իրապես այս մեր դակնաբալի օրերուն, որ մեր ժողովուրդը գանցնի, այսպիսի բաներ մեր սիրտերը գուրախացնե, այսպիսի աշխատանքներ, ուրեմն նման դաստիարակչություն, որ գդրվի մեր բզդիկներուն։ Ընկերուհի Ալիս, կարող այսպես համառոտ կերպով անցկացնել, որ ինչու համար այս ծրագիրը սկսած եք, ինչ է նպատակը։ Այո, ընկերուհի, ուրեմն այս ծրագիրը սկսանք անցյալ տարի, որոշվեցա, որ յուրաքանչյուր դպրոցական արձակուրդին գոնե մեկ օրով այսպիսի հայտակիր մոբադրաստել, նպատակն էր, որ բերենք փոքրիկները հոս, մեկ օր ավելի հայերեն լսեն, համսորվին, հայերեն պատմություններուն ծանոթանան, խաղեր խաղանան, շուշտ ամեն շրջան իր դարբեր հայտակիրները կներկայացնենք, քիրքերը, պատմություններուն հատուկ իրենց ծերայինները գնեն, աշխատանքները գնեն, և ցևոմը կզվարճանան, գուրախանան հոս հայկական մթնոլորտ, հայկական միջավայրի մեջ, հայ ընկերներով, մի քանի մի ժամ
Aveli hayren khosegu. Այո, եւ աս ծրագրին մոտավորապես քանի բիստիկ մասնակցին եւ երբ ունի սկսվածի այս աշխատանքը։ Ուրեմն աս աշխատանքը անցյալ տարի դարվում սկսեցանք, ուրեմն ռեկանչուր դպրոցական արծաքտի որ 4 անգամով կլա, գմասնակցին մոտավոր 25-ին 40-ի միջև։ Անցյալ տարի ունեցանք արծագուրտ որ 45 բիստիկ կար։ Ուրեմն դարբերի եթե գիտեք արծագուրտի կացոները տիվը գադոն, բայց 40-ն 25 աս միջև գլա։ Այո, ընդհանրապես տիվերը։ Այո, այդ տիվերով գլա։ Շատ բարի, եւ բզիկներուն ապրումները, օրինակ ես այսօր ագանադիս եղա, որ բավական ուրախ էին, բավական լավ գխաղային եղածես ընդելացած են աս միջավայրին, իսկ ծեր հայեցողությամբ արդյոք բզիկները իսկապես այս աշխատանքները լավ ձևով գնդունին, լավ ձևով գդանեն իրենց հետ այն ինչ որ պետք է դանեն։ Այո, ադի հայտնի է, բզդիկները շատ ուրախ դուքան, գսպասեն իսկ ծնողները։ Մենք շատ ծնողները լսած ենք, որ այս հարցագուրտին գա եվս, անհամբեր գսպասենք ավելի օրեր արեք, ծնողները, թե բզդիկները ուրախ են, միշտ ուրախ դուքան և ուրախ ալ գպաժն վինոսկե։ Այո, աբրիկ համասկայինի վայել աշխատանք կդանիք, ծերված կգադար ընգերին։ Մերսի, շնորհակալ ենք ընգերին օրա։ Ուրեմն սիրելիներ, այժմ հետս է Շողիկ Հեջինյան Սարգսյան, որ նկարվեցի քիչ առաջ, արդեն ինքնալ բզիկներուն այս պատմության մեկ բաժինը կամ դասավանդեր եւ կամ ասեմ գបត្តិներ։ Ինչպե՞ս եք նախ Շողիկ, լավ եք։ Բարև ընկերուն օրա, լավ եք, մերսի։ Այո, շնորհակալ եք ձեր ներգայությամ հոս։ Խնդրեմ, շատ սիրով։ Շողիկ, այսօր դուք ինչ, այսինքն դուք գրնակ այսօր այս բիզիկերը այդ եւ ուրիշ տեղ մտանել, դպրոցական արձակուրդ եք, ինչու համար ընդրածեք խոս բերել բիզիկները, նախ։ Որովհետեւ Ավստրալիայում մեջ միշտ որովհետեւ մեր ապերեն հերու ենք, միշտ անձարավը կա ավելի մեր հայկականությունը պահելու նամանավատ աս վերջին իրադարձերու, իբր ձնող կսկա մեր բարդականում շատ ավելի ձանապերվեցավ, որ մեր զավակները քիչ ալավելի հայերեն խոսին, ալավելի հայկական միջավայրի մտնեն, մեր պատմությունը ծանոթանան, մեր հայ քրակետներն են, հայ երաժիշտերն են, մեր պատմությունները ծանոթանան, այդ էր նպատակը, որ մենք զավակը սոս կղրկեմ եւ անհամբեր կսպասենք ամեն մեկը սկուլ հոլիդեյին, որ մեր զավակը ղրկենք խոս։ Այո, եւ գտեսնեք, որ ձեր զավակը արդեն իսկ բավական փան կստանա այս կեչի, այսինքն բավական քիվելիք եւ դերեգություն կքաղի այս աշխատանքին։ Անշուշտ ամեն որ դուքան, ամեն մեկ որ դուն կթարնան իրենց հետը նոր քիվելիք, նոր հայության մասին, նոր պատմությունը, նոր, այսինքն նոր թեմքի մտանոթացած կլան, անոնք իրենք դուն կփերեն եւ գբատմեն իրեն շուրջիններ, օրինակ մեր մամային գսե, այսօր ասի սորվեցանք, այսօր ադի երեինք, ադի մեզի համար, այո, իսկապես փաբարություն գուտա։ Շատ ճիշտ, իսկ Շողիկ, երբ որ դեսա, որ դու գալ գտասավանդեք եւ գբատմեք բզդիկներուն եւ դեսա, որ շատ սիրով եւ համբերությամբ կնեք, արդյոք դուք ձեր ցանկի ընթացքին ո՞վ է մեկ ադեմ ուսուցություն ըրացեք կամ այսօր այսպես սրդապուխ կուզեք աս աշխատանքը ներել։ Ըրած եմ, ընդհանրապես բզիկներում հետ միշտ ժամանակ անցուցած եմ, հալեբեն եկած հալեբուսուցի էի, հոս ձևով մնորեն դպրոցական միջավայրի մեջ, եւ միշտ այդպես մեծած ենք, որ ակումբի մեջ միշտ բզիկներում ծասավանդած եք, բախտ կսկամ ես իմ անձիս վրա, որ բզիկներում, որովհետեւ մենք, այո, մենք մեծանք, մեզի ինչպես որ ծաստի արագեցին, հիմա մենք ես բախտ կսկամ, որ մեր զավակները, եգող սերունդները, որը մեր բարդականում շատ ավելի է, շատ մանավան հերու ապերում է, շատ ավելի է մեր բարդականությունը, որ հաջորդ սերունդները պատրաստենք, իբար հայ մեծնենք։ Այո, եւ ինչ կսեք այն բոլոր այն ձնողներում, որոնք այսօր իրենց դերս տեղյակ չեն աս աշխատանք են կամ լուր չունին, ինչ կսեք այդ ձնողներում, ինչ կոչ կուղեք իրենց։ Անպայման գործենք իրենց փերել հոս, անպայման փերե, մեր օրինակներ դալ, օրինակ մեր հին, այսինքն ինչ որ բադահած, ինչ որ մենք հոս արածենք վիդյոներով, փաներով, որպես իրենց կաչել երենք և իրենք ալ իրենց ծավակներով հոս պերեն, և կթիվա 25-40-ը լալու գրնալալ ավելի լա։ Այո, շատ լավ, շատ բարի, ու եմ ինձեր ալված կգադար, շատ լավ և հայանվաստ, ասկանվաստ աշխատանք կդանեք այս սկզբիկ սերունդի մեջ, ապրիկ։ Մերսի, ծրավ վարսկի կատարը գրում է։
Այժմ սիրելիները հետսե Ավստրալիո համասկային շրջանային վարչության անդամ ընկերուհի Վարդենի Խոդիցյան։ Բարև ընկերուհի, ինչպե՞ս եք։ Բարև ընկերուհի, նորա շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Իրապես այսօր շատ այսպես խանդավառող եւ ոգեվորող երևույթ է այս օրերուն, այս շատ թշպաղտ եւ դժգույն օրերուն դեսնել այսպիսի աշխատանքը գդարվի այսքան հերու ափերու վրա։ Ինչպես գիտենք մեր այսօրվա այս արցախահայության ճգնաժամային օրերը որ գանցնեն, հուսահատության կմատնեն, սակայն երկու կանք եւ կտեսնենք, որ համասկայինը այսպիսի լավ նախաձեռնություն ըրազի այս փոքրերուն համար։ Նախ ընկերուի գրնակը ասել, որ ինչու համար համասկայինը որոշած է, որ նման ծրագիրը հարաճացեն է բզդիկներուն համար։ Այո, նախ շնորհակալ եմ ընկերուի նորա, որ այսօր մեր հետ եք այս ծրագրի ընթացքին։ Ուրեմն ասեմ, որ այս հայդակիրը արդեն սկսած է երկու տարի է եւ հիմնական նպատակը եղած է, որ ինչպես համասկայինի առաքելությունը մշակույթը դարձել եւ բահբանել եւ առաջընթաց կարծանակրել դարբեր խավերու մեջ, ուրեմն երբ որ տեսանք, որ ամեն խավերուն գնանք որ հասնել բացի այս դարիքի բզդիկներին, ուզեցինք այս տեսակի աշխատանքը սկսել եւ շատ լավ քաչալերանք ստացանք ծնողներեն եւ նույն թափով սկսանք շարունակելու աշխատանքը։ Ինչու ուզեցինք հատկապես այս բզդիկներուն, այս դարիքի բզդիկներուն վրա կենտրոնանալ, որովհետեւ գարոդը ունին եւ սպունքի նման գծձեն եւ պատրաստ են ունգընտրելու եւ արնելու կիդելիկները եւ ինչպես որ մեր շապատորիա եւ միորիա վարժարանները աշխատանք կտանի, մենք ուզեցինք մեր արձակուրդների ընթացքին բզդիկները համախմբել աս երթիկին տակ նույն ծևի աշխատանք տանելու համար, հայերեն երաժշտությունը դիգնելու, պատմությունը դիգնելու, երկդողեր սորվեցնելու, հայ քրակետներուն ծանոթացնելու, նույնիսկ դեղվում վրա չսորվին անունները, բայց իրենց յենթակիտակցության մեջ կմնա այդ ամենը, եւ մեր նպատակ, հիմնական նպատակը ա դեր, որ յենթահողը պատրաստել եւ իրենց յենթակիտակցությունը պատրաստել, որբեսի աբակայի շատ լավ մեր բադանիները եւ երդասարտները ալան։ Եվ ինչպես նշեցիք, արցախահայության բարակային շատ շփախտ եւ իրականության մարչև ենք, բոլորս շատ մելամաղցոտ մթնոլորտի մեջ ենք, հագարակ աս հուզիչ պայմաններուն դեր ուզեցինք շարունակել մենք աս աշխատանքը, հուսադրելով որ նույնիսկ աշխարի մեկ կողմը աշխարհության գմատնեւի, բայց աշխարի մյուս կողմը դեր հայությունը ավելի գզորանա, ավելի գամրաբնթվի, ավելի կպատրաստվի, ավելի հզոր սերունդ մպատրաստելու, հուսահատիչ լուրեր գլսենք թշպախտապար, բայց մենք կորոշենք, որ հուսահատության մատնվին կամ ոչ։ Եվ այս բզդիկները, երբ որ գտեսնենք թիմասից, ասկան երանթուն, ասկան բադրաստ ամեն ինչ ունգծելու եւ սորվելու, գտեսնենք, որ չէ, դակավին հույս կա։ Ճիշտ է, որ աշխարի դարբեր ափերու մեջ ենք, դարբեր հողերու վրա ենք, բայց իրականություն մնե, որ նույնիսկ դեմը գդուժենք, բայց ուրիշ դեմը մենք պատրաստ ենք հզորանալու, եւ անոր համառաս բարդականությունը մեր ուսերուն վրա արածենք եւ ճուզեցինք թատրիլ եւ ճուզեցինք հանձնվել հուսահատության, եւ այսօր թեր հոսենք եւ թեր ավելի մեծ թիվով բզդիկներ պատրաստ ենք մեր շուրջ հավաքելու եւ այս աշխատանքը շարունակելու։ Այո։ Իսկապես ընկերուհի Վարդենի, մենք արդեն գտեսնենք եւ ականատես կլանք, որ համասկայինը վերջին քանի մդարիներուն մանգաբադանեգան շատ մծարակիրները սկսած է, եւ շատ լավ մատնանշեցիք, որ այս խավին դագավին շատ լավ չէին կրծած հասնել։ Այո, ունինք մեծ բարախումբեր, դաձերախումբեր, սակայն այս փոքրերը եւս շատ հաջելի նախաձեռնություն է, եւ թուք որպես համասկայինի շրջանային վարչության անդամ ուր գտեսնեք կարեւորությունը համասկայինի առաքելության, որ բաժինով է այս կարևորությունը այս աշխատանքներուն, համասկայինը շատ մարզեր ունի գրթական մշակութային, այսպիսի աշխատանքը ինչի՞ն պիտի նպաստի աբակային այս բզդիկներուն։ Հիմնականը ցուլվելու աշխատանքը գեցնելու եւ մշակույթը բահբանելու, այս հիմնական խորակրի դակ է, որ մենք կաշխատենք, եւ մեր նորընտրիր շրջանային վարչությունը ծրագրած է դարբեր աշխատանքներ ճիշտ այս խորակրին տակ։ Այս օդար ապերում մեջ այդքան շատ են ցուլման բաժարները, որ մենք բզդիկ արիթմը կփնտրենք, որ մեր շուրջը հավաքենք, հայ ընկերներով մեծնան, հայ շրջանագով մնան, նույն գաբ ունենան միասին, նույն ցկտումներ ունենան, նույն ցավով ցավին, նույն ուրախությամբ ուրախանան։ Այս ամենաբզդիկ աշխատանքն է, որ գտանինք, մեր հետակայի ծրակիրները գա, որ նույնիսկ մանգաբադանական թատերախումբը գազմել, մանգաբադանական բարախումբները արդեն գործեն համասկայինի շրջանային վարչության ներքո, բայց թատրոնի ալ կարևորություն անդրադարձանք, որ
նույնիսկ ցիրկեր, որ ունեն բզդիկներ, այդ ցիրկներ, ցիրկերն ար հայտնաբերելու իրենց հողը ըլլա, ցե արիթմը ըլլա։ Նման աշխատանքներ պիտի ծրագրենք եւ դագավի շարունակենք եւ շատ շնորհակալ ենք ծնողներուն հատկապես, որ իրենց աջակցությունը կուտան եւ մեզ կվստահեն իրենց բզդիկները։ Մենք եւ մենք կփորձենք մեր լավակույնը դալ եւ իրենց անդրադա իրենց վստահ խորհուրդներուն համեմատ ավելի լավին ծրագրել եւ ավելի ընդարձակ աշխատանք տանել այս տարիքի բզդիկներուն համար։ Շատ շնորհակալ ենք ընկերուհի Վարդենի, նաեւ ձեր վարձ կգադար այսպիսի շատ գեղեցիկ աշխատանքի համար։ Աբրիկ եւ հարադեւ հաջողություն ձեզի եւ համասկային։ Շնորհակալ եմ ընկերուհի նորա, վարձ կգադար ու ժդան սպար։ Խնդրեմ։ Մեծերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում։ Շատ սպահված են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք, մեր աշխարհը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ։ Մեծերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում։ Շատ սպահված են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք, մեր աշխարհը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ։ Փոքրերի աշխարհ միշտ կա ծայրի ճոն ու բա, Ների աշխան միշտակար, հավայեր կուպար, օրը մեզ համար, դոլեր անդախար, ոգների աշխան միշտպարկար, ծայրին չուն ու բար, օրը մեզ համար, դոլեր անդախար, ոգների աշխան միշտակար, հավայեր կուպար, օրը մեզ համար, դոլեր անդախար, ոգների Ուրեք մոլոս ես խորուրդ կտամ այս հող, մեր աշխար դուք ամեցեք, սիրտը ձեր բացեք, փոքրերի աշխար միշտ պարկա, ծայրին չուն ու բար, օրը մեզ համար, դոն է անդակար, փոքրերի աշխար միշտ պարկա, հավայեք ու բար, օրը մեզ համար, դոն է անդակար, փոքրերի Սիդնեյի հայ քաղուտին քաչ ծանոթ EM Funerals Tarman սպասարկությունը ծեր դրամատրության դագ է ամեն օր եւ ամեն ժամ։ Ծեր ամենաժվար ու ամենավշտալի բահերուն աչակցության, մխիթարանքի եւ սփոփանքի իր մասնակի դացած ծառայությունը ապահովելով ցեզի եւ ծեր սիրելիներուն EM Funerals Tarman սպասարկության սեփականադեր Դիգին Էլո Մգրդիչյանը գխոստանացեր հարազատին մադուցել հրաժեշտի վերջին ին ու հարկանքի կերազանց թաղմանական սպասարգություն։ Ձեր հարցումներուն և առաջարկներուն համար գրնակ հերացայնել 0405-675-571 և գամ 1300-076-100 համարին։ EM Funerals թաղման սպասարգության կրասենյագի հասցեն է Suite 7, Level 1, 174, Willoughby Road, Nuremberg։ EM Funerals թաղման սպասարգությունը հբարդորեն գերաշխավոր է Armenia Media ընկերակցության արցանց հաղորդումները։ Ձ
Թեր բնակարանի գետնահատակը եւ գամ լոքարանի ու լվացարանի բադերը ավելի եւս կեղեցկացնելու եւ դարվան բոլոր եղանակներուն համապատասխանող ճաշակով հարթարելու համար անվարանդի մեծեք Carpet Court Կորկավաճարքի հանրազանոտ ընկերության Սիդնեյի Right Crossness Chatswood եւ Willowwood արբարձաններու մեջ գտնվող իրենց քեղեցիկ ցուցասրահներով Carpet Court-ի աշխատագիտները ցեզի համար գաբահովեն զանազան բարձրորակ եւ քունավոր սալիկներ Քորքեր եւ դախտագամաձեր։ Մեր խորին շնորհակալությունը կհայտնենք Armenia Media ընկերակցության գլխավոր երաշխավոր Carpet Court-ի սեփականադերեր Դերևդիգին Գարբիս եւ Հայգուի Սարյաններուն։